68-ի հարգելի հետևողներ, հիշեցնեմ, մենք այս պահին Մաշտոցի պողոտայում ենք, որտեղ Հայաստանի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչները փակել են պողոտան, նրանց ազդանշաններով ողջունում են մեր քաղաքացիները. Հարգելի հետևողներ, դուք տեսնում եք, որ ակցիայի մասնակիցներին ազդանշաններով, կոչերով միանում են ուղղակի քաղաքացիներ փողոցից ու մայթերից։ Ցնոթեմի հարգելի հետևողներ, հիշեցնեմ, ընդամենը ժամեր առաջ Աբովյան Պուրակից մեկնարկել էր իրազեկման ավտոերթ։ Ավտոերթի մասնակցում էին շուրջ 150 ավտոմեքենաներ։ Ավտոերթից հետո երթի մասնակիցները որոշեցին ինքնաբուխ ակցիայով փակել Մաշտոցի պողոտան։ Այս պահին պողոտայի երթևեկությունը փակ է։ Այս ակցիայի մասնակիցներին փողոցից մայթերից միանում են նաև քաղաքացիներ, նրանք ազդանշաններով ողջունում են ակցիայի մասնակիցներին։ Շատ արագ այստեղ մոտեցավ նաև ոստիկանական ինչ-որ մեքենա։ Երթի մասնակիցները բացեցին պողոտան։ Ինչպես տեսնում ենք, ոստիկանները հորդորում են բացել պողոտան։ Այդուհանդերձ ակցիան կայացավ, ակցիայի մասնակիցները թեև հեռացան արդեն պողոտայից, բայց կարողացան իրենց իրազեկման ակցիան իրականացնել։ Հիշեցնեմ, այստեղ էին Հայաստանի Հանրապետական կուսակցության երիտ թևի ներկայացուցիչներն ու ընդդիմադիր հայացքներով այլ քաղաքացիներ, նրանց միացել էին նաև պարզապես քաղաքացիներ, որոնք տեղեկացել էին ակցիայի նպատակի մասին։